şerba horti in çevri sere hanga uzayne vreti u hangat kişerba meç inç forba zırıngat pendi bez parelo hafille vicantat. Zune garise danda Zune iş gerekne gerku Zune iç nume telke Zune hekat ne patma Artsa tevti terliner Pokvats kapoy hekat merit Te batır o biçan erke Get kodı zin kağıtı zer Uyras kod kıtır neri Verin kerman kandar kızı Uyras kod kıtır neri Verin kerman kandar kızı Դեր չես քնել։ Չէ՞ որ արդեն գիշեր է։ Պապիկ, այս գրքում այնքան գեղեցիկ թիթեռներ կան, դու ամեն ինչ գիտես, ասա, որտեղ են նրանք ապրում։ Քնիր թռնիկս, հիմա ուշ է, թիթեռների մասին ես կպատմեմ վաղը, բարի գիշեր, քնիր, քնիր բալիկս։ Իսկ դու… Է, թռնիկս, ես ծերությունից կորցրել եմ քունս։ Խեղճ պապիկ, միթե քունը կարելի է կորցնել, եթե ես կարողանայի գտնել այն… Բան սկալ է, ես ապրում եմ այստեղ շատ վաղուց, բայց շուրս ոչ իչի փոխում, եվ ես հոգնել դեմ, կախված։ Իսկ ինչպես դու հայտնվեցիր նկարի մեջ։
ինձ օգնեցին թիթեռնիկները։ Ուրեմն դու կարող ես մտնել նկարի մեջ։ Ինչ պատրեք աղված նկարը։ Սա ինչ է։ Սա նկար։ Գիտեմ որ նկար է, իսկ ինչու այնտեղ արև չկա։ Որովհետև այս նկարում գիշեր է։ Գիշեր։ Իսկ դա ինչ է։ Գիշերը։ Գիշեր արևը մայրը մտնում և դուրս է գալիս լուսինը։ Գիշերը, գիշերը։ Խնդրում եմ, տարինց այնտեղ ես երբեք չեմ տեսել գիշեր։ Ես կեզ ծույց կտամ գիշերվա հրաշկները։ Գիշերը երկնքում աստղերն են շողում։ Տեսնում ես։ Գիշերը թեթև սով է իջնում երկրի վրա։ Տես, աստղ է ընկնում։ Շուտ, շուտ մի բան մտածիր, անպայման կկատարվի։ Վայ, ձերու, ես ուր կորավ։ Բարի գիշեր ծերուկ, ինչ լավ է, որ օգնեցիք ես։ Ախ, եթե ես կարողանայի գտնել իմ պապիկիս քունը։ Ուրացրեց քողոքի պատրանքով, Bam bara bam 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 bara bam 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 bara bam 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 Բարի լույս, պապիկ! Բարի երազներ, և ձեզ ամենքի, և ձեզ բոլորից, բարի լույս! Այս ծառերն ու այս այգին